Angkor yevo tvo yevo kuin serpo amin. Ku dendesut yanat hashivadur. Mez bahot as chorok giragine. Yav amen giragi nabadakma imasm uni avedarangan gyanke ժշմարդություն մտցուցան է եկեղեցին այդ ժշմարդության գրավիրը ժողովուրդը անցաթարնան իրենց յանքին արորիային եւ այդ թասե յետ կարողանան ավելի լավ քրիստոնյա յանք ապրել դանդեսի գիրագի ռոցի աս գիրագին ամենը դժվար արատներեն պատմություններն մեկն է Ο Χριστός και πάτμε, κοιτσμα իր մեջը ժխտական երևույթ, ժխտական իմաստ, առաջին հայացքին ու ընթրողը ժխտական կանշատարնա, ժխտական անգ դպավորվի, թե ինչու Քրիստոս այս արագը պատմելով, արագին ոպես հեզագասություն, անարդար գողմը, կկնադե կամ կաչադերը բայց միտ փանին գետունական առանցքը միտքը արագին ինչն է նախքան մարմնացած մեջ երթալ մեկնափանել ըստ էության քննել արագը ներգացնեմ թե Քրիստոս ինչ կսեր մեծարուս մարդ մգար իր գալվազներուն վրա Կորզադեր մուներ, հաշվաբահ մուներ, վերադեսուչ մուներ, որ իր հաշիվները, իր կորզունեությունը, իր կորզունեությունը գտարսավորեր, հաշվական, գնդեսական, մեծ պաշտոնի վրա վերագացու էր, բալացխանադու։ Որ մը իր ագանչին գհասնի, գլսե, թե իր դնդեսը վերագացում, կողություններ գնե, սխալ կորզերու մեջ է, հաշիվի մեջ չիտակ չէ, զեղծումներ գնե, զեղզանարություններ գնե, իր կովը գան չէ, իր դնդես եր գսե, ինչ է կումարսիտ, ինչ որ գլսեմ, լապանը չեմ նսե կումարսիտ, չուտով գսեմ մի քանի օրեն, հաշիվները ագե, ինչ որ դետրատներում մեջ հաշիվներ գան, Հագե, բայսատները ար և թուն կորձե արձակված ես, կորձեք ես գարձագեմ, որով է դեպ այլևս իմ մոտը շես գնար բաշտոն ունենար, կանի կումաստիտ լավ չեմ լսեր։ Ինչ ըն է այս վերագարձուն, ինչ ըն է այս մարդը, ինչ իրեն լսեր, ասկե ետ ինչ ըն եմ, մ ուրիշ կորձար չեմ կիտերնել, մտածեմ թե ինչ ընեմ, և հանգած այս սև ուխորի։ Գգամ չէ իր դիրոչ, անոնք որոնք իր դիրոչ բարտկեր ունին, մեծ կումարներ բարտկեր ունին, աբրանքի վրա այս կան բարտ ունին, գգամ չէ, և այդ աբրանքներու բարտկերը գեսի գիչեցնե իրանությունի, ավելի կողություն գնե, ավելի դրոչ հաշվույն, անոնց պարիկ մգնե։ Իվնաս վարբետին, իշահ հաճախորդին, անոնց մեզ բարդամունհատները գեսի իչեցնե։ Ինչ որ ավելի զեզարարությունը, գոմնագալությունը հատնի գուկա։ Բայց այս անգամ, երբ ու գլսե դանդերը, ոչ թե անոր արարքը գկնադե, այլ անոր ճարբիգությունը գկնադե, թե ներ գասության մեջ երկմը, ճամպամը մտածեց։ Եվ մեծարուստը գկով է իր դնդեսին ճարբիգությունը, ոչ թե իր ըրածը, ըրածը սխալ ուներ, բայց անել դժվարին գասությանը դուրս գալու միջոցը, որպես երբ որ կորձե արձակվի, կորձե ելլե, այդ մարդոց մոտ
որոնց բարիք արավ անոնցքով կորս գտնե։ Եվ Հիսուս շատ քերեցկորեն մեզի գպասատվե կյանքի իմաստը։ Մեզի գպասատվե մեզի դրված ժամանակին արժեքը, ինչպես կրնանք ժամանակը օգտագործել։ Աշխարհի որդին երկան և լույսի որդին երկան։ Եթե գսեք Քրիստոս, աշխարհի մարդիկ շահի եդևե, նյութ, հաշիվ, պարկ, վայեր, տրամ, նյութ, բադիվ, դնելու համար ամեն ինչ կնեն, որպեսի երկիրը դիրեն, ավելի ունենան, եթե աշխարհիկ մարդիկ երկրավոր փարիկներ ապահովելու համար ամեն ինչ կնեն, եւ մենք կլսենք, մեզ արուստը ինչ էր, հիմա մեզ արուստ եղած է, գումնայի խոսիկ նույնսկ էլ եթե կպսպսանք, ամենան կքովենք, ինչպես հալադիկա Թրամփ շահած է խարտախ ճամփայով, շտակ ճամփայով, եւ հիացմունքով գսենք, օ, ինչպես դեղ հասած է, ինչ էր, հիմա նայեցեք ինչ եղած է, կխոսինք, արդար կամ անարդար երբով, մեր հիացմունքը գարդայադենք, գիանանք նման անցերում, որ դեղ հասած են մարդիկ, որոնք նյութական երկրավոր փարիկներ ունենալու համար ոչ մեկ զողության առջև կանք կարնեն, ոչ մեկ խարտավության առջև կանք կարնեն իրենց նպատակներուն հասնելու համար։ Եվ գսեք Քրիստոս, եթե թու գալ լույսի որդիներ, երկնքի մեջ արքայության դեղ հասնելու համար ամեն ինչ ունենք, ձեր աշխարհի ըրազներեն, որ գնեք, անոր քարորդը ճիգ թափեք ձեր հոգիի համար, հոգի փրկության համար, դերաների է։ Այստեղ մեր զարուստը Աստված ինքն է, և մենք իր դնդեսներն ենք, իր վերագացումները աշխարհի վրա, որպես պատասխանատու դնդեսներ կարգված ենք, պատասխանատու ազոտված երկրավոր փարիկները շահարգելու, փարիին առաջնորդելու, փարիին կործածելու համար ամեն մեկս հաշվետու դնդեսներ ենք, որ մի հաշիվ բանչվի մեզ մեն։ Իս դնդեսը մենք ենք, մեծ արուստը Աստված, դնդեսը մենք։ Եթե Աստուծո տված ժամանակը, որ ունինք մեզի համար, եթե մենք գրնանք ազդով մեզի տված ժամանակը, թե մի լավին օգտագործել, փարիքի համար աշխատիլ, փարիք իրակոցել, եթե ազդոտված գյանքը, որ գյանքը ունինք, թե մի լավի համար օգտագործեք մեր գյանքը, եթե ինչ-որ մեզի սիրտ և շնորհ տված է Աստված, կարողություն տված է, թե մի լավին փարյուական արժեքներու ցեղբերման համար շահարգեք և օգտագործենք, եթե մենք հավատարիմ ըլլանք այս երկրավոր գյանքի մեջ, այնադեմ Աստված մեզի երկնային դնդեսության պաշտոններում միտի հրավիրել։ Եթե մենք հավատարիմ չեղանք երկրավոր մեր ժամանակին, մեր կյանքին, թե մենք ինչու ստեղծված ենք, մեր կյանքը չարդյունավորենք, մեր կյանքը հոգևոր կյանքով, փարյուական արժեքներով չզարգացնենք, չուրջացնենք, չմեծացնենք, փարիքի չզարգացնենք մեր կյանքը, փարի նպատակով մեր կյանքը չարդյունավորենք, հապա ինչպես Աստված մեզի երկնային կյանքի մեջ պաշտոններ դիտա, պիտի վստահի մեզի երկնային պաշտոններ, եթե մենք հոս գտնվեցանք անհարմար, ձույլ, անդարբեր և անհոգ։ Եթե երկնքի արքայության կանցերը, որ անհամեմատ կերպով անփոխանցելի են, անհուն են, անսահման են, ու երկրավոր
փարիկները սահմանավոր են։ Այս արագը Քրիստոս մեզի մեր մարդկային կարողությունները օգտագործելու շահարգելու մասին տասնին ուդա։ Եվ դնդեսը գսել իր այդ արարքով կնադվեցավ դիրոչմե։ Ոչ թե իր ռազը շիտարգել, այլ ճարբիրությունը, խոհեմությունը մտածեց, ներգաստութենեն թուրս եկավ, ինչպես կրնանք մենք ներգաստություններեն թուրս կալ, ինչպես կրնանք մենք ազոտված նյութը, արժեքները, արժանիքները, դաղանդը, շնորքը, տրամը օգտագործել փարի նպատակով, փարին համար։ Եթե մենք չգրցանք հավատարիմ ըլլալ այս աշխարհի վրա Աստուծո, նաև անհավատարիմ կգրնանք ըլլալ իր մոտ եկնքի մեջ, որտեղ մեր վրա ունեցած վստահությունը կգոսնցնե։ Եվ ավետարանը մեզի կթելափնի առաջին ըլլալ խոհեմ, հերադես, թիվանաքետ, ըլլալ լայնախոհ, Եվ ըլլալ ծերներեց պատեհություններեն օգտվիլ, արիտներեն օգտվիլ թեպի փարիին համար։ Ոչ թե աշխարհի որդի դառնալ, այլ աշխարհը դարձնել լույսի համար, աշխարհի դարձնել հոգևորականի համար, աշխարհը վերածել ազո արքայության տրախտը, իր արդարության, ճշմարտության, եղբայրության, խաղաղության սկզբունքներով։ Եվ դսե պատմության մեջ խոհեմ դնդեսներ եղան Հոսեփ քեղեցիկ, որ Եգիպտոսի մեջ իրեն դրված պատեհությունը օգտագործեց, արաբության դարիները օգտագործեց, որպեսի ամփարե, քալի դժվար օրերուն համար, որպեսի ժողովուրդը գերագրվի, ժամանակը օգտագործեց Հարիի համար։ Մեսոպ մաշտոց իրեն դրված ասվածային շնորքը օգտագործեց, ժամանակը, կյանքը նվիրեց, որպեսի մեզի քիրքրականություն հայթայթե, ստեղծե։ Եվ բոլոր մեր սուրբերը, մեր բոլոր հայրերը, որոնք իրենց աչքի լույսը, իրենց սիրտը, հոգի մաշեցուցին, իրենց կյանքը մադաղրին, ժամանակը օգտագործեցին փարիին համար, օրինակելի դնդեսներ են, որոնք գրցան ազդոտված ժամանակը, բարքերները, շնորհները շահարգել, գործածել, հոգուդ աբակաս ելնելու համար։ Մենք ինչ կնենք մեր ժամանակը աբակայի համար։ Մենք ինչ կնենք մեր ժամանակը մեր զավակներուն համար, իրարու համքեր։ Ինչպես կօգտագործենք ժամանակը զվարճությամբ, թեթևսոլիկություններով, ըսիսաններով, զրպարտություններով, զուլությամբ, անհոգությամբ, անհավատությամբ, ինչպես կօգտագործենք ժամանակը։ Ժամանակը թե գնաս լույսի փարի համար օգտագործել, ժամանակը գնաս չարիքի համար օգտագործել։ Երանելի է, իմաստուն է այն մարդը, որ նույնիսկ գրնա տրամեն, չարեն, նյութեն, փարիկ նստեղծել։ Անոր մեջ հոգևոր փարյուրական նմատակ մտնել։ Ամեն մենք ստնդեսներ ենք մեր մագարթակին, մեր կարողություններում, մեր դուներում մեջ, թե դունեն դուրս։ Պիտի ինչպես այս դնդեսին ըսավ դերը, դուրս համար դնդեսության քո, քու դնդեսության հաշիվը տուր ինձի, քու կյանքի հաշիվը տուր ինձի, քու ապրած օրերուդ հավատքի հաշիվը տուր։ Ինչպիսի կյանք ապրեցար, ինչ պիտի ասենք երկնավորդակով Քրիստոսի առջև, երբ որ մեզ իսկ քու ապրած կյանքիդ հաշիվը ինձի դուր,
ամոթոբիտ մնանք, թե մեր հույսանք մեր բարեկորձությունները, մեր զոհողությունները, մեր հավատքը, մեր կորձունեությունը, մեր փառությունները, որ ըրինք ուրիշի անդեմ, նա մեզի, մեր ամուսիններուն, մեր գիներուն, մեր զավակներուն, մեր թորներուն, ինչ ըրինք, ոչ թե հագուստ արինք, նվեր արինք, շոկոլա արինք, անոնց հոգի մեջ ինչ թրիր, անոնց սրդի մեջ ինչ կրթություն թրիր, անոնց ինչ օրինակ եղար, եւ անեն որ կբացի մեր ասկան այսօր, բացասենք, թերի ենք ովես տնտեսներ, որքանալ շիրքեր կլա մեր դուները, շիրքեր կլա մեր ինքնաշարժները, մեր բդյուտիվ դեղերը, մեր հաճույքի սրահները, որքանալ համատեղ կլան ճաշերը, անոթի ենք, ձարավենք, որովհետև Աստծո առջև հաշվետու ենք մեր թերություններով, բահն է այսօր դնդեսի իրագին, անդրադառնանք, արթնանք, որպես չլա, չափսոսանք հետո, ինչու մեր զավակները գործվեցան, ինչու մեր զավակները դունը չեն այսօր, հոսկամոն են, գամոդանքավոր դեղեր են, այս օր արդեն ուշ է, դուրս համար դնդեսության քո, եթե մենք հավատարիմ չեղանք, մեզի վստահված երկրավոր այս փարիկները փարիին օգտագործելու, որ հարաբերաբար շատ փոքր է երկնային գյանքի, անտենական գյանքի հարստության և պաշտոններուն, ինչպես Աստված մեզի վստահի արքայությունը, եթե այստեղ մեր գյանքով մենք պտած գյանք ունենք, ինչպես վստահի մեզի հոգիի երկնային քանցերը. Եվ այս ուղար շարգան ինչ կեղեց խորեն, պատմությունը գբատ մի այն դնդեսին, պանակ մեր աչկերը, եթե հիմա եգերսեն թուրսել ենք, չենք կիտեր ինչ կրնա ալալ, չենք կիտեր բատրաստ ենք, մեր շունչը մեզի է, պաստեզի չի բատկանիր, մեր կյանքը նվեր մնը մեզի համար, մեր պաստեզի չի բատկանիր, այնպես մնենք, այնպես մի շահակործ ենք, շահարգենք մեր կյանքը թեպի լավին, կատարյալին, փարիին, ճշմարիտին, լույսին, արդարին, որպեսի հպարտությամբ, անգեզությամբ, բաց ճակատով ազդողս ենք, երբ օրս է մեզի դուրս հաշի դնդեսության քո, բաց ճակատ մեր կյանքը որպես երիզ, ճաբավենի երիզ, կյանքի երիզ արարքներու ցույց տակ իրեն հպարտությամբ, թող Տեր Աստված օրհն է մեր ասկը առաջնորդե իմաստությամբ, ճշմարտությամբ և արդարությամբ, ամեն։